Բանի մեկից ջրի բարձրանալու է, ինչքան է առաջարկել Հայոց ջրի ընկերությունը եւ արդյոք բավարարվելու է հայ տեղեկությունը։ 209 դրամ սակագնի հայտաներկացրել օգոստոսին համաձայնի վարձակալության պայմանագրի մեր նախնական հաշվարկ բոլոր սպառողների համար։ Նախնական հաշվարկ, ասենք հաշվարկներն ավարտված են, ներկայացված են նիստի, սոցիալապես անապող սպառողների պահպանում ենք նույն գինը, 208.5 դրամ ստացվում մի քիչ ոչ կա ոնց որ ստացվում ամնացած պարողների գինը, բայց եթե լսել եք տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության հայտարարությունը, այդ տարբերությունը այսօրվա գործող և սահմանվող սակագների կառավարության սուբսիդավորելու, այսինքն կարանք ասենք, որ ունվարի 1-ից որևիցե փոփոխություն չի ունենա սպառողը ստենի։ Բոլոր քաղաքացիների համար է համար։ Իսկ դա ինչքան է սուբսիդավորումը։ Սուբսիդավորումը կոնկրետ այս 1 տարվա համար է, որտեղ ըլևը որոշվում 1 տարվա համար։ Հա, 1 տարի հետո կարող են ջրի վարձը բարձրանալ։ Ջրի վարձը բարձրանում է կախված իր վարձակալության պայմանագրում եղած բանաձևից, այս պահին դժվարն ասել ինչ կլինի, որտեղ սղաճից է կախված էականորեն և էլեկտրաէներգիայի գնից, նաև վաճառվող ջրի ծավալներից, չնայած այսօր արդեն վաճառվող ջրի ծավալները ունենք բավականին մեծ աճ և գրեթե ասել ենք այն մակարդակին, որ նախատեսված է բարձրային պայմանագրում։ Բան Բաղրամյան, իսկ այս դոլարի էժանացման հետ կապված որևէ ընկերություն, այ ջուրը, լույսը, գազը դիմել են, որպեսզի էժանացնեն, որովհետև երբ որ այս կոմունալները թանկանում են, ասում են դոլարը բարձրացել է, հիմա որ մի տարի արդեն դոլարը գինն ընկած է, արդյոք այդ ընկերությունը դիմում են, որ էժանացնեն իրենց ծառայությունները։ Ասես, ջրի մասով ասեմ, ջրի մասով փոխարժեքը որևիցե ազդեցություն չունի, որտեղ 16 թվականի վարձակալության պայմանագրի բանաձևում փոխարժեքային ճշգրտում ընդհանրապես ներառված չի։ Ինչ վերաբերում է մնացած ոլորտներին, ապա էներգետիկայում գիտեք, որ հանձնաժողովը ինքն է իր նախաձեռնությամբ սկսում սակագների վերանայում, որովհետև վերջնական օրինակ Հայաստան էլեկտրական ցանցերը, կամ որից է մի արտադրող ինքնուրույն չի, դա մի հատ ընդհանուր համակարգ է, և յուրաքանչյուր տարի անկախ նրանից վերջնական սպառողի գնի փոփոխություն լինելու է, թե չէ, մենք բոլոր արտադրողների և այցին վաճառող գնի փոփոխություն ենք անում, որովհետև կառուցվածքի առնվազն փոփոխություն է տեղի ունենում։ Միանշանակ փոխարժեքի նվազեցում ունենալու իրադրական ազդեցությունը, ինչքան և ինչ ազդեցություն կունենա վերջնական սպառողներին, այս պահին ձեռնպահ կմնամ ասելու, մի առնվազն 10-12 օրից, երբ որ վերջնական ունենան արտադրության կառուցվածքը, այդ հարցը կարող պատասխանել։